Al cor eul tuo eho qui sur pomen. Եկրավոր աշխարհի մարդոց փնությունը մի ընդօրինակեք, նորոգվեցեք, վերանորոգվեցեք Քրիստոսով, այն ադեն հաճողություն պիտի գտնեք. Ամանորը և ռաշապար Քրիստոսի մարդեղությունը, ծնունդը, Արիտներն, որ մենք վերանայինք մեր կյանքին, վերանայինք մեր ապրած կյանքին և հաշնարդար ենթարկենք, թե ինչ կրնայինք ընել և չրինք, ինչ պետք է ընել վերանորոգվելու համար, Քրիստոսի հոգի են ծնելու համար, վերանորոգ կյանք ապրելու համար և Բոսարակյալ գրսե, մի ընդօրինակեք աշխարհի մարդոց վերապերմունքը, կեցվածքը, ապելակերպը, ապելացևը, այն նորոգվեցեք և Քրիստոսի ծնունդը հույսի վերանորոգության, հավատքի, վերակենդանության, սարթոնքի առիթ է, որ մենք հառնենք, փարսանանք, սեղի, մթության, մեղքի, ժահրերեն լույսին ծգտինք։ Այսօրվա Քրիստոսի ծննդյան հաջորդող օրը, 8 օրեր հայեգեղեցին գդոնախմբե Քրիստոսի ծննդյան ավելիսը, բարելուր աշխարհին ամորթի գսած թոլս է, ամորթի գսած ջրականություն, ծննդյան այսօր թողս է, թե Քրիստոս ծնավ և հայտնեցավ փարիլուր աշխարհին բոլորին, վերանորոգվելու, վերագազմակերպվելու, հարութենական ժողովուրդ դառնալու, մահվան ըստերին մութին մեջ խարխափող ժողովրդին, թե ուր է թուրը, ուր է լույսը, գույրը կխարխափե, Մարդկությունը այսօր կխարխափե խավարի մեջ, մեղքի մեջ, ամիապանության մեջ, անհասկացողության մեջ, պայքարի մեջ, պատերազմի մեջ, սին հույսեր ունկաբելով իր կյանքը։ Թյուրընչեղ է նաև Հիսուսի կյանքը։ Մանուկ Հիսուս առաջին իսկ օրեն հալածվեցավ, օրվա հերոթես արքան, որ ենթագա թարգավոր մնել Ռոմի կառավարության գայսության ներքև, բալասխան թարգավոր էր Հայաստանի։ Գոչված է պատմության մեջ մեծ հերոթես իր ցուցաբերած աշխատանքով, արդյունքով, շինարարական իր գազանկերպչական տաղանդով, բայց գասկազամի հերոթես, նախանց հերոթես, իր ապերում մեջ առնելու ամփոց պետական գարույցը, գասկազանքի ընդրակելով նախ Սինհեդրիոնը կանչեց, Սինհեդրիոնը իրենց արսկային կրոնական փաստակույն ադյաններ, ուր ներքին հարցերը կրոնական, ընդանեկան, ամուսնական գլուցեին, ըսպաննես բոլորին, ոչ մեկ իրեն մրցակից պաշտոնյա, իրեն մրցակից հեղինակություն չի ցկեց, չի աշտվեցավ, նույնիսկ իր գինը Մարիանան ըսպաննեց, անոր մայրը ըսպաննեց, որպեսզի զավակները իր թեմ չելեն, և չիքրավեն թակավորությունը իզավակները ստաննեց։ Այսպիսի մեկն էր հերոթես, որու որով աստվածորդի Քրիստոս աշխարհ եկավ։ Ինչպես հիմա գսեն վաղը մյուս օր սաստիկ անցրևի դիկա, երկրափաններ,
բնությունը եւ եղանակը կանխագուշակողներ այս կամ այն հաշիմներով գսեն, որ գրնա լալանցև կա, գրնա լալուչի կա, հայց մեզ մասամ բադահի, որ իրենց սրսազը գելել է, շատ անգամ չի բադահի։ Այդպես ալ այդ օրերուն իմ աստուն մարդիկ կային, որոնք երկրի երևույթները թիդելով, մեկնելով, մեկնապանելով, փասարելով, կանխագուշակելով լալիքը վաղվան, իսորվան, քարդարվան, անոնք հասկացան եւ վերբերին, թե այդ օրերուն մեկը մի ծնի, մեծ մեկ մի ծնի, թագավորը մի ծնի, իշխանը մի ծնի, եւ երկինքը չտիտելով անոնք կանխագուշակեցին, ըստ իսկեն տեսան, թե այդ օրերուն հյուսիսի ասկը կփայլի տարբեր փայլքով, եւ կիցան, որ նորությունը մի դրլար, աստվածային նշանը, եւ հետեւեցան այդ ասխին, եւ արևելքի այդ տարբեր երկիրները մոգերը իմաստուն մարդիկ, տարբեր ճամփաներով գտան Իսուսը, մենք էլ գտնանք տարբեր ճամփաներով մեր ծառայությամբ, մեր նվիրումով, մեր եկեղեցասիրությամբ, աստվածասիրությամբ, աշխատասիրությամբ, եղբայրասիրությամբ գտնել մեր սրտի մեջ Իսուսը, իմաստունները գտան Իսուսը, իմաստության ճամփով, քիտության ճամփով, նաև բարձ հովիվներ կդան Հիսուսը, լսեցին լեշտապելուն ցայնը և կացին թերի պետխեմի մսուրը։ Թող չսեմ, որ քիտությունը չի գրնար, կամ քիտությունը չի գրնար բացատրել ազոգոյությունը կամ գժխտե, քանի որ ինչ որ գտեսնե, կշոշափե, կտեսնե, ինչ որ գտեսնե կհավատա։ Այս մոգերը և հովիվները չտեսնելով և տեսնելով սակայն փաստացի գրվով գտան Իսուսը, մեզի ոչ է, որ մենք կան գրնան գտնել մեր կյանքի մեջ, այս ահոթողի մեջ, այս երկպարակության մեջ, այս ավերներում մեջ, այս սոսկումներում մեջ, հիվանդությանց մեջ, տակնապներում մեջ, անխաղաղակախություններու և մոլություններու մեջ, գրնան խաղաղություն գտնել, գրնան մեր սրտերը մեր կյանքերու մեջ Հիսուսը ընդունիլ, մեր սրտերը պետխե մի մսուր թացնել, որ ազդո լույսը ծակի, ազդո լույսը տերակեր կնանա։ Քրիստոսի ծնունդը հույս էր մարդության, խավարին թեմ պայքարել լույսի, անարդարության թիմաց պայքարել արդարության, սուտի թիմաց դժվարության, անաստավության թեմ հավատքի ծնունդներ, և այսօր որքան հայ ժողովուրդը և մարդություն ընդհանրապես ու հատկապես հայ ազգը պետք ունի Քրիստոսի այդ հուսադու հույս ներշնչող լույսին, որ ծաղկեցավ, գրնանք տեսնել այդ լույսը մեր հոգներում մեջ ծվարած, գրնանք, եթե մեր սրտերը փանանք Քրիստոսի, որ ինք հարն է, բնակի և ծնի։ Երբ որ Հերոդես իմացավ, որ իրեն մրցակից կա, ինքը զավակները սպանած էր, որպեսզի մրցակից մին չլա իր քահին, երբ որ իմացավ, կանչեց իր ամբողջ իմաստունները, մոգերը, քրմավետները, քահանավետները, և սապ քիրքերը բացեք մարգարեական, և սուգեցեք, իրավ է, որ փրկիչը ավելի թագավոր մնի ծնի, ինձի հագրագորդ և ինձի մրցակից։ Այո, սին, բոլոր քրությունները մարգարեական ցույց կտան, որ պիտի թագավոր մնի ծնի, փրկիչը, ազատարարը, խարխափող խավարի մեջ իր ճամփան գործածած մարդուն ուղղություն տվող լույսը մի ծակի, ասխը մի ծակի, շատ վախճավ, և անմիջապես հրաման լավ մոգերն նախսա, մոգեր, դու դեղքի ծակ, կացիկ նվերներ դրիք, ոսկի գպուկ զմուրս, խորհրդանիշ է ոսկին
ընդգուերծը մուրսը, ուրիշ նմերներ չի պերին, ոսկեին Քրիստոսի աստվածությունը, մարդկանությունը, պայրուն, գնդրուգը ամնշապույր խունգն էր, թե Քրիստոս իր կյանքը մեզինը գիրելով, որպես խունգ ամնշապույր խույրով մեզ մոր կյանքի հարերեց, տրախտային կյանքի, ալմահական կյանքի, զմուրսը գզմսեին նչեցյանները Քրիստոսի թաղման խորուրներ, որ սակայն հավություն մի դիվարներ, սակայն մոգեր իմաստունը լալով գրսան գրահեցին, թե Հերոդես կխապե և ուտե Հիսուսի դեղը մանգացյալ, Հիսուսի դեղը կիտնալ և այդ իր մրսագից թագավորը, նոր թագավորը ըսպանել, անոնք ճամփան շերեցան, իրենց նրերներ դալե ետկը մյուս ճամփով, ուրիշ ճամփով քացին իրենց երկիրները։ Եվ որ իմացավ Հերոդես, որ խապված է, սաստիկ զայրացավ։ Եվ ինչ գիտնա, Բեթլեհեմի ուր ծնած է Հիսուս քաղաքի մեջ։ Հրաման նրան իր զորակայքին, իր զորավարներում և իր պարագին, մտնեն Բեթլեհեմ և քավարներ ամբողջ, այդ բոյերուն ըս սուպքրայի մեկնիչներու մոտ 5-6000 ժողովուրդ էր։ Եմ մտնեն դուն-դուն և նային բոլոր անդրանիկ կամ դղաս ավակները, որոնք երկու դարեկան և վաղ լան ըսպանեն այն հույսով, որ Հիսուս ունը լավով, այդ դարիքի մեջ լավով նորածին պիտի սպանվի և փորձանքը, մրցակիցը պիտի անհետանա։ Սակայն աստվածային նախաքաղաքությամբ Մարիամ և Հոսեփ գազեք ուշագեցին կամ սկացին, թե այս չար Հերոդես չարիք պատրաստե իրենց թեմը, գիշերով փախան, գիշերով թեպի Եգիպտոս ավելի խաղաղ երկիր կացին։ Եվ ավանդությունը շատ քեղեցիկ ավանդությունը գա, երկու ավանդություններ Քրիստոսի թեպի Եգիպտոս ճամփորդության ընթացքին, թե երբ անոնք ճամփորդեին գիշերով, իրենց ամբողջ ապրանքը փերկուցած Հիսուս մահվանքի վրա, հանդիպեցան ավազակներու, քողերու, և ուզեցին ավազակները կողոպտել, սպանել, ամենցե մեկը Դեմասիս, ղեկավարը, դեսա մանուկ Հիսուսը, և գարձեք հոգեկան փոփոխություն ունեցավ, օրդյալ մանուկներ մեջ օրդյալ երերիս տունսավ, բատահի որ արիտ ունենաս իմ մեղկերը սկավե, և ավանդությունը շանագելով լսե, որ այն ավազակ, որ Քրիստոսի կողքին էր վերջին օրը, թեմ կթարսուց Հիսուսի և կիցավ, թե այն մանուկներ, որ իր հետ կխաչվեր, և սավ, ես աժանի չեմ, դու աժանի չես, որ Հիսուս, ես մահաբարդ եմ, մարդասպան եմ, խող եմ, բայց ինձ հիշե ները և հիշեցի սկուարգերության մեջ։ Իսկ երկրորդ թրվակը ավանդական ձևով ժողովրդային մեզի հասածը այն է, որ նաև այդ ցուրտ ցմրան և ճամփորդեին պիտի պաշտպանվեին իր գունը բարգեին դեղմը, և գմտնեին քարայրմը Հիսուս Մարիամ Հոսեփ, քարայրը գմտնեն, հրանքը դրված Հերոդեսի, որ ամբողջ շրջեցեք քաղաքը և քավարները և ինչ որ պրագելի տեղ կամուտեք և ստուգեցեք, և բոլը մանուկները, որոնք տղամանուկ են երկու տարեկան և վար, ըսպանեցեք։ Քարայրի մեջ կնշմադրի սարդը, սարդը գարձեք աստվածային նախասկացումով կամ փնաստով ամբողջ քարայրի բացվածքի թրան նման, իր սարդոս լայնով գծածկե ամբողջ քարայրի մուտքը, որպես թուր։ Ու եվ Սիմոնները, որ կան Հերոդեսի,
Ամոս հրաման տրամանդավիդեսնա որ սարտոստայնո փակված է ասա եթե մեկ մտած լար բիդի ար սարտոստայնը ծզկտված լար քանտված լար ուրեմն ասիկ մեկ չգա եւ այսով Հիսուս մանուկը գփրգվի մինչ Պետրեմի մանուկը որոնք Հերոդեսի ցասումին որպես պատիժ կամ որպես հետևանք գչարտվին իսպանորին հայ եկեղեցին այդ մանուկները կնկատեն որպես սուրբեր, որոնք Քրիստոսի աշխարհ քալուն և քրիստոնեական վարդապետության առաքելության ճամփուն վրա անքիդագից նահատակներ են։ Եթե անոտներս նային, անարսված լլային, մեղանչեին, անհավատլլային, դիտադավարդվեին, այս անոնք անքիդագից իրենց նահատակությամբ արժանացան սրբության, սպատասվեցան այն եւ այն Պետրեմի մանուկները, որոնք ըստանգնեցան։ Չէ, արդարությունը զոհ կբան չէ, պայքարի ճամփան զոհաբերությամբ գավարդի, հաղթանակներ հաղթության հաղթանակը զոհեր կբան չէ, եւ առաջին զոհերը դարձան այդ Պետրեմի մանուկները։ Եվ ամենամեծ գիտագիտ զուապելությունը Քրիստոսի ահսո մեր սիրույն զուապելությունն է խաչին վրա, իր անգում ամբարպակ սերը ծուսատրելու և մեզի պրդության առաշորդելու հավիդենական կյանքի ճամփորդ դարձնելու։ Ամնորյան և Սուրբ Ծննդյան այս օրնափեր օրերուն և առաջին պատրաստի կատարենք հաջորդող Քրիստոսի ծննդյան և հատկապես երեկվա մելոցի օրվան նաև մենք կհիշենք մեր մերենները եկեղեցին հոգևոր մայրն էին ժողովրդին անգամոթե ողջերուն և նշողներուն ողջերը մենք Քրիստոսի զինվորներն ենք պայքարով պայքարելու հավատքի սաղավարտը հույսի կոդին մեր մեջքին, Եսու փոփոս սուրով պայքարելու չարին անանտարության խավանին մութին թեմ։ Քրիստոսի զինվորներն ենք, որպես եկեղեցի, շենքը մեզ կբարբարե, կբարուրե, նյութական շենքը, այս մենք հոգևոր եկեղեցի ենք, և ոչինք զինվորյալ եկեղեցի, զինվորակրյալ ենք Քրիստոսի մեր ղեկավարին առաջնորդին, բայց ո՞ր է մեր այսօրվա քաջությունը, կպաշտպանե մեր հավատքը, մեր քրիստոնեական արժեքները, ընտանեկան սրբությունները, հայրենիքը, հավատքը, սերը, սրբությունները բոլոր բարգված են գացեք այդ բոլորեն և վերահասյուղած է մեր վրա ամեն տեսակ վտանգ, կորցություն, բարգություն և նահանջ։ Հայերեցին մեծ տաղավար դոները ետքը գհիշե նաև ոչ միան ողջերը պարեմախտություններ խղելով, այն նաև իր նահատակները, իր նչեցյալ հոգիները, թե անոնք գալին մեր մեջ, ոչ թե միան ոչ ֆիզիկապես, այլ հոգևորապես, և ոչվին հաղթական եկեղեցին, անդհանիկներու եկեղեցին, հաղթական, որոնք կյանքի պայքարեն, փով են անցած են, պայքարած են Քրիստոսի համար, եթե պայքարած են անշուշ, բայց հիմա խաղաղության մեջ կնչեն, և մենք գաղոթենք, ինչպես մայրը գաղոթե Իսահակին լալով անարակ, կամ փարի արժանավոր կամ ոչ արժանավոր իր փառությունը գուզել, իր փրկությունը, ազատությունը և իր լավության գցանգա, այդպես եկեղեցին ովես հոգևոր մայր, գաղոթե ողջերուն և գաղոթե ոչ ողջերուն ընչեցաներուն և զանոնք ովես պարեկուր մայր ազո գնվիրե ըսելով կթադեր, որ մեներ, եթե մեղքեր կործած է թուն էր ուղեղիր, մարդասցեր ասված, պարեր ասված, մարդախնամ ասված, չենք կնար հավնապա կանը փոխել իր որոշում են, հայց մեր
Խնդրանքը, բաղադրանքը, աղաչանքը մեր միջոցաներուն ազդող անցնենք, որ ինք վերջին խոսքը ասե, անե որ եկեղեցին երեք միջոցելոց հիշատակը կատարեց, և մենք ողջեր և միջոցաներ մեկ ամբողջ եկացնենք. Ամանորի ես ու ծնության օրնապել այս շրջանին, Քրիստոսեն, խավարագուլ, խավարի մեջ մոլորած ասկերու և ժողովրդներուն, անմիապան ասկերուն, անմիապան ընտանիքներուն, հարազատներուն, աստվազային սերը, միությունը կցանգանք, կփափաքենք, Քրիստոսի հույսով առլծում ներկերանք, հույսով լեցվենք, Հակառակ որ Քրիստոսի, մանուկ Քրիստոսի ճամփորդությունը, կյանքը, տակնամի դարավանքի և զրկատներու տարիներ եղան և խաչապայտով ավարտեց ապաշտոն կանչարավ հարութենական կյանքով, հաղթական դուրս եկավ, այդպես էլ մենք, մեր կյանքի զանազան ճշվառությանս, ձևությանս, հայրենիքի, Ղարաբաղի, այսօր մոտ 3 շաբաթները իրվել, Չուշապատված Ղարաբաղը անհույս հույս ունենան ջուր, կյանք, հաց, տեղորայք, ուտելիք չունին։ Եվ ամբողջ աշխարհը գհրճվի, ուրախանա, կզարդարվի, խրախճակները կկազմակերպե, և անդին ասկնը ամբողջ հանդեսված մեկուսի Մենք առավանապար անդրափել ենք որոշակով մեր հոգևոր ղեկավարությունը, մեր աշխարհի ղեկավարությունը ամեն չան պետք է հիքորս տնե, ամեն հնակ և չսպասե հույսը թուրսեն, որ մեզ պիտ կրգեն, ով պիտի գրվի մեր արդարության համար, մեզ արդարություն դավու համար, ռուսը, օդարը, գերմանացին, ֆրանսացին, ամերիկացին, խոսքով, թուղթով, ցավակություն գայտնեն, գոնագից կգնան, բայց կորզնական գերբով, մենք է, որ ոտքի պիտի ելնենք, պետք ելնենք, ամեն քյու, ամեն քաղաք, ամեն ղեկավար իրենց բարձրահանության աշխարհին համացայն թիմակալելու այս արհավիրքը, այնպես ինչպես աշխարհը լուր էր հայոց ցեղասպանության ժամանակ, հիմա աշխարհը լուր է Հայաստանի գովստին, Ղարաբաղի գովստին, զողամապության զրկանքին, ով նորածին Հիսուս Քրիստոս, մենք քեզի գավառենք, գաղութենք, հույսը մեր թուրն ես, մեր կյանքերը վերանորոք է, և մենք զողո չթարնանք այս աշխարհի մոլությանս, առաքյալի խոսքով, աշխարհի կյանքի խորսանքներուն դա չխեղտվինք, թուն այսօր մեզի հույս ուտաս, դուն ճունոցողին դուն ունենալու, քոր ճունեցողին քոր դնելու, հայթայթելու, անոթիին հաց դալու, անդերին անդիրականին դեր դրլալու, արդար թատ ունեցող ասկերուն արդարությունը դեր հաստատելու, հույս մի մարդ մեր մեջ, որովհետև թու ունես վերջին դերը, արարիչը, հրգիչը, որով մեր ասկը եղավ այն առաջին պետական ասկը, որ քեզ ընդունեց։ Իր վրա քալեցին արաբները, իսլամները, թուրքերը, սերդները, մեմուդները, տաթարները, պարսիկները, շատեր փչացան, գաշտություններ գործանեցան, փուրմ այս հայությունը քոյդերեց, հարության հավատալով, հարութենական ասկ լալով, և այսօր դերանորոգության օրն է, Քրիստոսի ծնունդը մեր մեջ փո վերածնած
haber agentliğine havatka bu ise ser irmov haktelu irmov baykarelu yev men artar iran nevun iranalu morov nyalek ortyan yagaluk avidyanas avidenikis.